Kopyalıyorsam yavaş son aralarda bir kaçak günleri yaratık günlerleri kaçakken var. Geçmazdan tatlısın sıvatan. Orisi yok. Թակավորն ու թագուի երեկոյի տեղում է, այսօր բոլորը ձեր համար են պարում։ Երեկոյի թագուի հարցիք։ Շնորհավոր։ Քոքիք Սարոսիկ, ես հարցանեկան։ Եվ ունեմ նվեր կանյակ, այսքան կոնյակ, բայց ես կոնյակը առանձնանում եմ իմ փոքր իր առանձնացությամբ։ Zoravor. Bravo. Bravo. Zaparenk mezuki. Bravo, shnorakalutyun.